աշխարհի ամենահավատարիմ հերոստատիտողին, մեծ սիրով, ուրախությամբ, դրական էներգիայով լցված ես եւ իմ ֆանտաստիկ գործընկեր Սուրեն Արոստամյանը առաջիկա 1 ժամ առաջարկում ենք լինել միասին։ Այնպես ասեց այդքան բանը, որ քիչ ավանում արդեն վեր կենաս գնաս, որովհետեւ այդ տրամադրությամբ լցված պիտի շարունակես ողջ օրը։ Շարունակում ենք մեր ծրագիրը բարի լույս ասում եւս մեկ անգամ բոլորին եւ մեր տաղավարը այս պահին լի է արվեստի մանր ու շատ գեղեցիկ մանրակրկիտ աշխատանքներով, իսկ ով է այս հրաշքների հեղինակը։ Կպարզենք իհարկե մեր հյուրին ներկայացնելուց հետո։ Օլգա Պավլովան նա է մեր հյուրը, բարի առավոտ։ Ո՞նց եք։ Շատ լավ։ Շատ ուրախ ենք, որ մեր տաղավարում եք եւ միանգամից ասեմ, ես էլ Սուրենն էլ գործընկերս իսկապես շշմած ենք այս գեղեցիկ արվեստի գործերից, բարի բուն իմաստով արվեստի գործերից, մանրակրկիտ աշխատանքից ու ձեռքի աշխատանքից, բայց նաեւ այդ ամենին զուգահեռ ձեր իրական մասնագիտությունը ուսա։ Այ երբ սկսվեց այն ժամանակահատվածը, երբ դուք որոշեցիք, որ սա ձերն է։ Դե որ ասեմ, հենց փոքր երեխայի գործում էի, առաջ ասում են բալգարսկի կրեստիկ, կրեստիկով մեծ նկարներ էի գործում, ռամկի մեջ դնում, ուրախանում էի, հետո սկսեցի սպիցեքով, շուղերով, սվիտեր, երեխեքիս համար, ամուսնուս, ընտանիքիս համար գործել, 2000 թվականից սկսեցի բիսերներով, մանր հուլունքներով, ծաղիկներ գործել պրոլկի վրա։ Սկիզբը էտա եղել, սարքում էի բուկետներ, ուրախանում էի։ Ու մի անգամ Մոսկվա ցուցահանդես էի գնացել, տեսա մի կին նստած նման գործեր ուներ ու գործում էր։ Սենց երկու չիլնուկ, մակուկ են ասում ստեղ, երկու մակուկով գործում էր, կաղնաս նայցի, նայցի, ասեց ինչ եք նայում կոպիտ։ Ասի շատ դուրս եկավ այս աշխատանքը, Նիժնի գործը, հավանում եք, ասի շատ, դե փողմուցեք սովորեք, ես եմ սովորացնում, այդ եղավ իմ սկիզբը, շատ հեռու է, 4 տրանսպորտ էի փոխում, պատ Մոսկվոյ, որ գնայի իատուն, եղածը մի ժամ եմ մոտը պարապե, առաուտ գնում էի, գշերը տուն էի հասնում, սահորս ճանապարհին էր գործում, բայց մի ժամ եղած։ Բայց երևի ընթացքում արդեն դուք էլ եք ճանապարհին գործում, հա։ Չէ, դժվար էր, սա չէր կարա հենց նենց գործեր։ Ասում եմ, վիշի մաթեմատիկեն նոլ էր ծրա մոտ, չես նա։ Ասում են, յուժելի օր կգա, որ ես մեկի հետ խոսամ ու գործեմ, դաժի չնայեմ, ոնց որ դաշնակարները նոտեքին չնայելով նվակում է, ասի կարող է ես էլ հենց մի օր սովորեմ, ու հասավ այդ օրը, որ կարողացա։ Իրականում սովորաբար, երբ խոսում ենք արվեստից, ասում ենք, որ մաթեմատիկան ուր, արվեստը ուր, կարծես թե իրարից շատ տարբեր ճյուղեր են, բայց արի ուտես, որ այստեղ նայելով ես մանրակրկիտ աշխատանքը հասկանում ես, որ հենց մաթեմատիկան մեջն է, որովհետև ճշգրիտ հաշվարկ, ամեն ինչ հսկայական ճիշտ ձևով պետք է հաշվարկել, որ նույնա տիպ լինի, շարունակությունը ճիշտ լինի, օղակների քանակը ճիշտ լինի, եւ եթե նայում ենք այսպիսի արվեստի գործին, հա, ինչքան ժամանակ է հարկավոր, որ դուք ստանաք այս ճշգրտությամբ այս հրաշալի մեծ գործը, սա Կարալևա Աննա, աղջկաս անունն եմ դրե, 30 ամյակին տարել եմ Բելգիա Նվերիան, ահա, ասել եմ, «Это тебе подарок от мамы, видишь, больше не увидишь», նորից հետ եմ բերել։ Ой, Նվերը չեք թողել աղջկան։ Չէ, ինքը առաջարկեց, ասում եմ, «Мамջան, ты всё время разъезжаешь по выставкам, кез ավելի պետք է»։ Պետք է, ահա։ Просто ասա, որ իմնա։ Էլի երկու տղա։ Աննա ջան, ողջունում ենք ձեզ եւ այո։ Նու մոտավորապես 3.5 տարի։ Լուրջ 3.5 տարի։ Բայց եթե գշերն էլ հաշվեմ, գշերվա 4-ին եմ քնում, ուժը բոլշի բիդիտ։ Իսկ ամենափոքր աշխատանքը ինչքան է տևում, օրինակ այս մի օղը, հա, որ անում եք։ Նու այս մի օղը կարողա բոլշինի ձել, մի հատիկը։ Մի շապատից ավել, որովհետև մի օղակը, որ նստեք նայեք, ինչքան ժամանակ է խլում, որ մի օղակը սենց գործեմ ու ձգեմ, շատ ժամանակ է։ Սովորաբար, երբ մարդիկ անում են ձեռքի աշխատանքներ ու ձեռքի աշխատանքը միշտ գնահատվում է շատ ավելի թանկ, քան որևէ գործարանային աշխատանք, մարդիկ սկսում են վաճառել իրենց գործերը, բայց դուք հայտնի եք հենց այն տեսակով, որ չեք վաճառում։ Այ ի՞նչն է պատճառը, որովհետև երկրորդը չեմ կարողանալ անեմ, ոչ թե ֆիզիկապես չեմ կարող, հոգնում եմ ուժը,
Ես մի գործը սեղանից դրած ուժը ալերգիա ունեի, եթե պետք է ավարտեմ, որ այն կողքի դնեմ, ուրիշ մտկերով ուրիշ գործ էի գործում, ուժը պլան էի դնում, ինչ պետք է գործեմ։ Իսկ նախորոք նկարում եք, թե մտածում եք, այ այսպես պիտի լինի։ Սխեմեք ունեմ, տեղ-տեղ փոխում եմ, եթե իմ դուրս չի գալի, կամ հաշիվը, կամ ուզորը, օրինակ սրանց էլ շատը փոխել եմ։ Սխեմեք կա, ուղակի տեղ-տեղ փոխում եմ։ Քանի որ չեք վաճառում, այսինքն սրա մեջ շահ չկա, այլ միայն արվեստի գործ ստեղծել, արդյոք հեշտ է, որովհետև բոլոր քարերը բնական են։ Այո։ Ինչպես է կարողանում այդ ամենը։ Հանգարժի, հանգարժի։ Օրինակ այն պրինցեսը Արմյանցկը նազվալը, յա, լրիվ Սվարովսկիա, բայց իսկական Սվարովսկի, այն մեջտեղին է։ Ահա, սա։ Չէ, կողքին է։ Սա։ Սա։ Ո՞տ է դա։ Սա, այո։ Միայն Սվարովսկի քարերը, որ հատիկով են ծախում։ Այսինքն դուք ձեր մասնագիտությամբ վաստակում եք եւ այդ ամբողջ վաստակածը նաեւ ներդնում։ Չէ, չէ, վաստակած ինչա դպրոցի ռոջիկով մուծումը լուսը գազը մուծեմ կպրսնի։ Առաջ ամուսին սեր օգնում, մահացավ, հիմա ասում փակ երեք երեխա ունեմ, երկու տղա մի աղջիկ։ Օգնում են որպեսի մարդիկ, ինձ օգնում են մատերիալնա։ Լավ, եթե այդ ձեզ նման մեկը, որ որոշեց մի օր սովորի, հա, որոշի սա սովորել, ինչը պիտի առաջի հերթին ինքը իմանա, որն այդ կարևոր բանը։ Սիրի։ Սիրելը։ Հա, ու համբերություն ունենա։ Օրինակ ես այնքան եմ սիրում, դա ուտրա մագուսի դեջ ու չքնեմ, քունս չտանի։ Դրամա սիրով եմ անում։ Դա 3.5 տարի մի աշխատանք անել, այդ համբերության ծով պիտի լինի քո մոտ, էլի։ Ու եթե մի օղակ սխալա, չեմ ալարի։ Կարողա իրը քոր կանդեմ, բայց թելը չկտրեմ, որ կարկատան չլի։ Իրը քոր կանդեմ։ Դուք իսկապես համբերության ծով եք, ու սրա համար պետք է նաև հանգիստ խաղաղ նյարդեր, որ կարողանալ ստանալ այսպիսի գործեր։ Բայց հետաքրքիր է, կան կյանքում ձեզ համար թանկ մարդիկ, ովքեր արժանացել են ձեր կողմից, ձեր իսկ աշխատանքների նվերներ։ Առաջինը իմ հարցները Մարինա Մարտիրոսյան գուցե իմանաք ցիլվիդինյում աշխատելա Շանթում։ Այո։ Այո։ Գրիշա Խանյանը։ Այո, այո։ Իհարկե գիտեք։ Մարինա Մարտիրոս։ Այո։ Մարինեն այդ բախտավորներից։ Ահա։ Մյուս հարսս, մեկ էլ աղջիկը ստոժե դիզայն, որ Բելգիա ապրում։ Ահա։ Ահա։ Ինձ առաջարկել են Բելգիայում Կարալևը Բելգիայում մեծը տանեն ցուստանասի, չէ, աղջկաս նվերնա դա։ Մի խոսքով մեզ նման սովորական անցորդներին երբեք բախտ չի վիճակվի, բայց մենք կարող ենք տեսնել գոնե մոտիկից։ Չէ, ի՞նչի դպրոց եմ աշխատում, շատ մոտիկներին մինիմում մի 30 հոգու մինիմում եմ ասում, նվիրել եմ։ Но знаю, что можно дарить. Всё, я не могу, я ничего 2-3 տարի եմ գործել, չեմ կարող նվիրեմ։ Դրամա չեմ կրկնի։ Ոչ թե ալարում եմ, այդ քարերը նույն գործի վրա ավարտվում է։ Եթե даже схема նույնն է լի, տեսքը նման չի լի։ Ուժը ուրիշ թելի գույնա, այդ թելը ուժը ուրիշ գույնի քարեր է պահանջում։ Իսկ գործի ընթացքում ինչի մասին եք մտածում, միայն գործի թե ուրիշ գործի մասին։ Ահա։ Եթե պետք է ավարտեմ, որ մյուսը այս ձևով սկսեմ։ Ահա։ Ասում եմ, մեկը էս թավուրի լավը չի, մյուսը կանեմ ավելի լավը։ Այդ հասարակ ազատ ժամանակ ունենում եք, թե ձեզ համար ցանկացած ազատ ժամանակ գործելու է վերածվում։ Ու ճիշտ ասեմ, Вообще ոչ մի հարևան տուն չեմ գնում, կոֆեմով է խմեմ, ժամանակ կորցնեմ։ Դաժե ամանչում եմ ասեմ, որ իմ տունը գայս եմ, մտքումս ասում դերնակ վեկենան գնան գործան։ Արդեն իմացան բոլորը դրամա էկրանից։ Չէ, եթե շատ են նստում։ Ժամ մարդկա որ սիրում է ժամերով նստի մահանա կոֆե։ Այա ни люблю, нервничаю, մտքումս ասում, եթե պիտի գնամ որ գործեմ։ Որ ես հանգիստ եւս մեկ գործ։ Մենք տեսնում ենք, որ դուք ինքներդ ձեր աշխատանքը կրում եք այս պայն շատ գեղեցիկ, իսկ եղել է օրինակ, որ Կարալևա Աննան գրեք, թե դա ոչ ոք։ Ոչ ոք չի գրել դեռ։ Չի, դաժե աղջիկս չի։ Իսկ այս աշխատանքներից, որ հիմա այստեղ կան, ինչ որ մեկը գրել է այս աշխատանքները։ Այո։ Այսինքն։ Դրանք։ Իսկ լինում է, որ մոդենան։ Այս շորի, եթե նման շոր ունեմ, քաղնեմ, եթե չէ, երբեք։ Իսկ լինում է, որ մտերիմը մոտենա ասի, մեկ օրով էլի այս վստահությունը տվեք։ Այն պերվին, բիրուզովի քարի։ Ահա, տվեք, կրենք նորից տանք ձեզ։ Ալս Սահակյանը ուզեց պտի ֆոտոսեսիա աներ, ֆոտոշարք, սիրուն նկարներ ուղարկեցին, շատ սազում էր իր շորին։
Զանգեց, ասեց, ասի չէ, շորդ միջով չցուստաս, որ իմանամ ինչ է պետք, վիրիս պլացը ու գույնը, նայեց, կարող ասենց է, կարող ակլորը, պտի, որ գնամ բանքից հանեմ բերեմ ասցի, նախորդ ասա, նկարը ուղարկի շորիտ։ Ուղարկեց, հաստատեցիք, տվեցիք, ֆոտոշարքեր, բայց մոտիկ մարդիկ։ Ես կգտնեմ այդ ձևաչափը ձեզ մտերմանալու, ես կունենամ ֆոտոշարք խոստանում եմ։ Ես մտածում ստեղ ոչ մի բան չեմ կարող ես կրել դրա համար, շնորհակալություն։ Կզանգենք կնոջ հետ, հա։ Չէ, իրականում շատ շատ շնորհակալ եք, որ այսօր մեզ հյուրեիք և կիսվեցիք ձեր այս հնդություններով և ձեր հրաշալի աշխատանքներով, որովհետև շատ գովելի է, երբ մարդը գտնում է ինքն իրեն, շատ եմ սիրում ես գործը։ Ու զբաղվում սիրած գործով։ Միայն սիրուց են ծնվում իրական արվեստի գործը։ Ուրիշ քաղաք գնում եմ, Կարալևը Աննան չեմ տանում հետս, ասում եմ, ավդրուկ կրուշենի բույտ, սամալոտ, նիդալիցից, ես ջանդամ մերնեմ, մեր խուս նվերնա չկորչի։ Հանկարծ ոչ ինչ չլինի, հա։ Ստեղ մոտիկա տաքսիովա դրամա բերեցի։ Ես չգիտեմ, արդյոք մեր տեսախցիկները կարողանում են այս ամբողջը ներկայացնել, ասեմ, որ շատ մաներ աշխատանքներ են, շատ, նույնիսկ դե այսպես սովորական աչքով էլ քեզ կթվամ մի գծով է առած, բայց այդպես չի, շատ, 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 շատ մաներ են, բրավո ձեզ։ Այս մի ձերից սկսում է, իրանոց ցելը գալիս է։ Ոչ մի տեղ չի ընդհատվում։ Չէ, մենակ ես ընդհատվում, այս մեծը շատ, այն փոքրները ջոկ-ջոկ եմ գործել, հետո գործելով հավաքել եմ, գործելով, դրամա երկար տևը էլի, որտեղ իսկ ռազետկի աձելնա։ Դուք ուղակի հրաշք եք։ Եվ մենք գիտենք նաև, որ Արխա բլոգի, հա, Unique Words-ին արժանացել եք մրցանակի, մի փոքր էլ այս մասին խոսենք։ Արփիցել, Արամիցել։ Իհարկե, միշտ հաճելի երկնա։ Մենք շնորհակալ արժանի մրցանակ, արժանի մրցանակակիր իսկապես։ 22 թվին էլ Արմենիկոսներ, նո այն պրոշլին չասեմ, շատ քով։ Շատ կան։ Ձեզ մաղթում ենք հաջողություններ, առողջություն, երկար տարիների կյանք, որպեսզի այսպիսի հրաշալի աշխատանքներ շատ-շատ անեք, որտեղ սա իրոք շատ գեղեցիկ է։ Եվ իհարկե շատ ոգեշնչման աղբյուրներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ամենայն բարիք։ Մեր հյուրին ճանապարհենք, վերադառնանք ամփոփենք ծրագիրը։